Փորձում ենք Starbucks-ի սուրճերից Triple Shot Espresso։ Ես էսպրեսո շատ եմ սիրում։ Տեղ մեր մոտ espresso plus milk, բայց էսի ոնց որ չեղավ էսպրեսո, չէ՞։ Եկեք փորձենք։ Արժեքը 1190 դրամ, եթե չեմ սխալվում։ Արդյոք արժի այս ըմպելիքը 1190 դրամ։ Վատը չի։ Ես կասեի շատ լավն է։ Համը բավականին հագեցած է։ Ոնց որ ինքը բավականին թունդ է, զգացվում է, որ կաթ կա մեջը, սենց արոմատով կաթը զգացվում է։ Ու զգացվում է, որ բավականին համով սուրճ է ինքը, էլի։ Եթե սենց կաթի համը մի կողմ դնենք, որպես սուրճ է, բավականին համով է։ Ինչ վերաբերվում է գնի հետ կապված, մի քիչ թանկ է, 1190 դրամ, բայց հաշվի առնելով, որ էսի հայկական չի, ինձ թվում է համապատասխանում է ինչ-որ չափով իրա գնին, բայց եթե մի քիչ ավելի էժան լիներ, օրինակի համար, չգիտեմ, եթե լիներ 700 դրամ, իդեալական տարբերակ կլիներ, 10-ից երևի թե 20 կգնահատեի այս սուրճը, որովհետև իրոք շատ դուրս եկավ։ Բայց այս դեպքում ինձ թվում է կարելի է գնահատել 10-ից 8, զուտ գնի հետ կապված, իսկ համի առումով շատ լավն է, ժողովուրդ։ Հաստատ կարաք փորձեք, ժողովուրդ, որովհետև ինձ թվում է ձեր դուրն է կգա։